Կա մի տարօրինակ փիլիսոփայական գաղափար, որը կոչվում է սոլիպսիզմ։ Այն պնդում է, որ իրականում գոյություն ունի միայն իմ գիտակցությունը և իմ շուրջը ամեն ինչ մարդիկ, բնությունը, նույնիսկ դուք, ովքեր դիտում եք այս տեսանյութը, ենթադրաբար պարզապես իմ երևակայության արդյունքն է։ Հնչում է որպես գիտաֆանտաստիկ ֆիլմի սյուժե, բայց դա իրական փիլիսոփայական դիրքորոշում է, որը որոշ մտածողներ պաշտպանել են։ Ըստ էության, դա կասկածի ծայրահեղ ձևն է։ Իսկ ինչ եթե ամբողջ աշխարհը պարզապես իմ կողմից ստեղծված պատրանքն է։ Առաջին հայացքից այն նույնիսկ հրաշալի է հնչում, այդպես չէ՞։ Ինչպես։ Ես տիեզերքի կենտրոնն եմ, ամեն ինչ գոյություն ունի միայն ինձ համար։ Բայց եթե մի փոքր ավելի խորը մտածենք, բարձ կդառնա, որ սա պարզապես տարօրինակ գաղափար չէ, այլ լիակատար փակուղի։ Որովհետև եթե մենք ճանաչենք միայն մեր սեփական գիտակցությունը, ապա մեզ համար մնում է անբացատրելի մեր շրջապատող աշխարհը։ Բարև բոլորին, ձեր հետ այս Բերքն է։ Ինչպես հաստատացաք, այս տեսանյութում անդրադառնալու ենք սոլիպսիզմին, թե ինչպես այն ծագեց, ովքեր են այդ գաղափարի կողմնակիցները, ինչու է այն սխալ և ինչ վտանգներ այն իր մեջ պարունակում սոլիպսիզմի գաղափարը։ Բաժանորդագրվեք այս պետքալիքին, իսկ մենք շարունակում ենք։ Հիմա եկեք պարզենք, թե որտեղից է առաջացել այս գաղափարը։ Սոլիպսիզմը եկեղից չի եկել և հենց այնպես չի հորինվել։ Այն զարգացել է մի փիլիսոփայության մեջ, որը գիտակցությունն ու մտքերը դնում է իրականությունից վեր։ Այս ուղղությունը կոչվում է իդեալիզմ։ Իդեալիստները միշտ ենթադրել են, որ գլխավորը գաղափարներն են, ոգի, գիտակցությունը, իսկ նյութական աշխարհը երկրորդական է կամ նույնիսկ կասկածելի։ Սոլիպսիզմը այս մոտեցման ծայրահեղ ձևն է, որը հասցված է աբսուրդի։ Եթե իդեալիզմը հասցնենք մինչև վերջ, կստանանք։ Միայն ես ու իմ զգացմունքները գոյություն ունենք։ Մնացած ամեն ինչ ապացուցված չէ։ Պատմականորեն նման տեսակետները պատահականորեն չեն առաջացել։ Երբ մարդիկ բավարար գիտելիքներ չունեին աշխարհի մասին, երբ գիտությունը դեռ չէր զարգացել, փիլիսոփաները սկսեցին կասկածել։ Իսկ միգուցե այս ամբողջ աշխարհը պարզապես զգայարանների խաբեությունն է։ Այսուհետ սոլիպսիզմը հանգեցրեց ծայրահեղության իրականության շղթմանը։ Բայց կա մի կարևոր կետ։ Նման տեսակետները միշտ արտացոլում էին մտքի բաժանումը պրակտիկայից։ Այսինքն մարդը անցնում էր վերացական դատողության, լիովին անջատվում իրական կյանքից և մարդկային գործունեությունից։ Գործնական բոլորը ապրում էին, աշխատում, տներ էին կառուցում, կռվում, հաց էին թխում, իսկ փիլիսոփան նստում էր ու ասում. իսկ ինչ եթե այս ամենը պատրանք է։ Ըստ էության սոլիպսիզմը փիլիսոփայական փակուղի է։ Այն չի բացատրում աշխարհը, չի օգնում գործել դրանում, այլ պարզապես մտորումներ մղում է անկյուն։ Ասում են, բացի եսից ոչինչ չկա։ Այս իմաստով այն ցույց է տալիս իդեալիզմի սահմանները, նրա անզորությունը իրական կյանքի առջև։ Իմ գիտակցությունից դուրս աշխարհը գոյություն ունի, թե ոչ, ստուգելու լավագույն ձևը պրակտիկան է, այն ինչ մենք անում ենք ամեն օր։ Հիմա երբ մենք պարզեցինք, թե որտեղից է գալիս սոլիպսիզմը և ինչու այն իդեալիզմի ծայրահեղ ձև, հետաքրքիր է տեսնել, թե ով իրականում առաջ բխել այս գաղափարները և ինչ փաստարկներ են օգտագործել։ Սկսենք Ռենե Դեկարտից։ Նա առաջ քաշեց հայտնի մտածում եմ, հետևաբար գոյություն ունեմ բանաձևը։ Դեկարտն ասել է, եթե ես կասկածում եմ ամեն ինչի վրա, ապա կա մեկը, ով կասկածում է։ Մնացած ամեն ինչ, աշխարհը, այլ մարդիկ, իրերը կարող է լինել զգայարանների խաբեություն։ Այսինքն ըստ նրա, ես կարող եմ վստահ լինել միայն իմ սեփական գիտակցության մեջ։ Բայց Դեկարտը չի սահմանափակվել կասկածով։ Նրա ուսանողներն ու հետևորդները սկսել են ավելի զարգացնել այս գաղափարները։ Մենակ Ջորջ Բերկլին պնդում էր, որ նյութական առարկաները գոյություն ունեն միայն այն ժամանակ, երբ դրանք ընկալվում են։ Եթե ոչ ոք ծախս չի տեսնում, ապա այն գոյություն չունի։ Ըստ էության աշխարհը գոյություն ունի միայն ընկալման մեջ։ Այլ սոլիպսիստ փիլիսոփաները առաջ են քաշել հետևյալ փաստարկները։ Մենք երբեք չենք կարող ուղղակիորեն ապացուցել անմարկած մտքի գոյությունը։ Ամեն ինչ, ինչ տեսնում ենք, կարող է ընկալվել միայն մեր զգայարաններով և զգայարանները խաբուսիկ են։ Մեկ այլ փաստարկ մեր շուրջը տեղի ունեցող ամեն ինչ կարող է լինել միայն իմ մտքի պատրանքը։ Բառերով ասած, այս փաստարկները թվում են խելացի, գրեթե տրամաբանական, բայց երբ սկսում ենք դրանք փորձարկել գործնականում, կյանքի փորձով, դրանք ամբողջությամբ փլուզվում են։ Աշխարհը դիմադրում է մեզ, մարդիկ գործում են ինքնուրույն, գիտությունը բացահայտում է փաստեր, որոնց մասին ոչ ոք նախապես չի մտածել։ Եվ հենց փիլիսոփաների խոսքերի և իրականության միջև եղած այս բացն է ցույց տալիս սոլիպսիզմի թերությունը։
Իրականում այս մտածողների պատմությունները ուսումնասիրելով մենք տեսնում ենք, որ սոլիպսիզմը ոչ այքան աշխարհի բացատրություն է, որքան փիլիսոփայական մտքի խաղ, որը կատարված է կյանքից։ Եվ հաջորդ կետերում մենք կվերլուծենք, թե ինչպես են պրակտիկան, գիտությունը եւ մարդկային հասարակությունը ուղղակիորեն հերքում այս գաղափարները։ Իսկ դուք ինչպես եք կարծում, ժամանակակից պոստմոդեռնիզմը սոլիպսիզմի մի ձև է։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ Իդեպ, պոստմոդեռնիզմի մասին մենք ունենք տեսանյութ ասպետ կալիքում։ Տեսանյութի վերջում կլինի հղումը այդ տեսանյութի։ Եթե իրականությունը միայն իմ գլխում լիներ, ինչպես կարող եմ բացատրել այն փաստը, որ աշխարհը ինձ անընդհատ սահմանների մեջ է դնում։ Ես ուզում եմ մեկ բան, իսկ մյուսը մեկ այլ։ Ես ուզում եմ, որ ամեն ինչ հեշտ ու պարզ լինի, բայց ես փախվում եմ բնության օրենքներին։ Ես չեմ կարող պարզապես պատկերացնել ուտելիք եւ ուտել այն։ Ես պետք է իրականում գնամ, եփեմ, աճեցնեմ կամ գնեմ այն։ Սա է բանանին, աշխարհը դիմադրում է։ Մենք գործում ենք եւ բնությունը արձագանքում է, կամ արդյունքով, կամ ցախողմամբ։ Եթե ամեն ինչ պարզապես երևակայություն ուներ, ապա ինչու պետք է ջանք գործադրենք։ Ինչու չենք կարող պարզապես մտածել եւ անմիջապես ստանալ այն։ Գիտությունը նույնպես կառուցված է պրակտիկայի վրա։ Մենք անցկացնում ենք փորձեր, ստուգում ենք վարկածներ եւ հաճախ ստանում ենք արդյունքներ, որոնք ոչ ոք չէր սպասում։ Սա հնարավոր է միայն այն պատճառով, որ մենք հանդիպում ենք մեզանից անկախ իրականության։ Պրակտիկա լակմուսի թղթի նման է։ Այն մեզ ամեն օր ապացուցում է, որ աշխարհը մեր գլխում չէ։ Մենք չենք կարող այն հորինել կամ չեղարկել։ Մենք կարող ենք միայն սովորել դրա օրենքները եւ օգտագործել դրանք։ Սոլիպսիզմի դեմ մեկ այլ հզոր փաստարկն է այլ մարդկանց գոյությունը։ Եկեք մտածենք այդ մասին։ Եթե միայն եսը իրականում գոյություն ունենար, ապա որտեղից կառաջանար այն լեզուն, որով ես հիմա խոսում եմ։ Որտեղից են գալիս գրքերը, երաժշտությունը եւ տեխնոլոգիաները, որոնք ես օգտագործում եմ։ Գիտակցությունը չի առաջանում վակուումում։ Այն ծովում եւ զարգանում է միայն հասարակության մեջ։ Մենք սովորում ենք մտածել եւ խոսել այլ մարդկանցից։ Մենք սերունդների փորձը յուրացնում ենք լեզվի, դաստիարակության եւ մշակույթի միջոցով։ Փորձեք պատկերացնել մի երեխայի, որը մեծացել է լիովին մենակ, առանց հաղորդակցության։ Նա նույնիսկ չէր դառնա բաղի ամբողջական իմաստով մարդ։ Նա չէր ունենա ոչ խոսք, ոչ նորմալ մտածողություն։ Սա ապացուցում է մի պարզ բան։ Մեր գիտակցությունը ձևավորվում է ոչ թե փակ եսի ներսում, այլ համատեղ կյանքում եւ աշխատանքում։ Սոլիպսիզմը չի կարող բացատրել սա։ Եթե կա միայն իմ գիտակցությունը, ապա պարզվում է, որ ես ինքս եմ հորինել լեզուն։ Ես ինքս եմ հորինել բոլոր գիտությունները, բոլոր գիտելիքները, բոլոր մշակութային ժառանգությունը, բայց սա աբսուրդ է։ Մենք բոլորս կոլեկտիվ փորձի արդյունք ենք։ Մտածել, որ միայն ես գոյություն ունեմ, նշանակում է լիովին շղթել մարդկային պատմության եւ հասարակության գոյության իրական փաստը։ Գիտությունը թեևս սոլիպսիզմին ուղղված ամենաուժեղ հարվածն է։ Ինչու՞։ Որովհետև գիտությունը անընդհատ հայտնաբերում է այնպիսի բաներ, որոնց մասին ոչ ոք նախապես չէր կարող մտածել։ Վերցնենք օրինակ մանրէները։ Մանրադիտակի գյուտից առաջ մարդիկ նույնիսկ չէին կասկածում դրանց գոյության մասին։ Ոչ ոք դրանց չէր պատկերացնում։ Բայց հենց որ սարքերը հայտնվեցին, մենք տեսանք կենդանի էակների մի ամբողջ աշխարհ, որոնք գոյություն ունեին մեզնից անկախ։ Կամ վերցնենք տիեզերքը։ Գալակտիկաներ, միլիարդավոր լուսնային տարիներ, սև խոռոչներ։ Այս ամենը հայտնաբերվեց քայլ առ քայլ։ Մենք սովորեցինք այնպիսի բաների մասին, որոնք չէին կարող մտածել միայն մեր գլխում։ Դրանք հայտնվեցին հետազոտությունների, փորձերի, նոր տեխնոլոգիաների միջոցով։ Եթե իրականությունը միայն իմ գիտակցության մի արգասիկ լիներ, ապա որտեղից են առաջացել այս բոլոր անակնկալները։ Ինչու է բնության օրենքները բոլոր մարդկանց համար նույնը գործում եւ բացահայտվում անկախ դրանից, թե ով է դրանք հետազոտում։ Գիտությունը ցույց է տալիս, որ մենք գործ ունենք մի աշխարհի հետ, որը գոյություն ունի մեզնից անկախ։ Մենք այն աստիճանաբար հայտնաբերում ենք, բայց դա կախված չէ մեր երևակայությունից։ Եվ յուրաքանչյուր նոր գիտակափաստ ուղղակի հերքում է այն գաղափարը, որ շուրջ բոլորը պարզապես իմ եսի պատրանքն է։ Առաջին հայացքից սոլիպսիզմը կարող է անվնաս փիլիսոփայական խաղ թվալ։ Ինչն է այդքան յուրատուկ այն մտքի մեջ, որ մեր շուրջը ամեն ինչ գոյություն ունի միայն մեր գլխում։ Բայց եթե լուրջ ընդունենք, հետևանքները բավականին մռայլ են։ Նախ սոլիպսիզմը մարդուն զրկում է ցանկացած պատասխանատվությունից։ Եթե աշխարհը պատրանք է, ապա ինչու հոգ տանել ուրիշների մասին։ Ինչու ընդհանրապես ինչ-որ բան անել։ Դուք կարող եք փակվել ձեր եսի մեջ եւ դադարել տեսնել իմաստը իրական կյանքում։ Երկրորդ, դա լիակատար անհատապաշտական դիրքորոշում է։ Մարդն իրեն վերածում է տիեզերքի կենտրոնը եւ շղթում է հասարակությունը, պատմությունը, մյուս մարդկանց։
բայց այդ սա է հանգեցնում մեկուսացման եւ անզորության։ Մեկ մարդը առանց հասարակության ոչինչ է։ Եվ վերջապես սոլիպսիզմը խաթարում է գիտություն ու գիտելիքը։ Եթե աշխարհը գոյություն չունի գիտակցությունից դուրս, ապա ինչու ուսումնասիրել բնության օրենքները, ինչու փորձարկել կատուցե տեխնոլոգիաներ, հայտնաբերել նոր աշխարհներ։ Այս ամենը պարզապես դադարում է իմաստ ունենալ։ Հետևաբար սոլիպսիզմը միայն փիլիսոփայական հետաքրքրասիրություն չէ։ Դա փակուղի է, որը մարդուն կտրում է իրականությունից։ Եվ դրա լավագույն պատասխանը առողջ բանականությունն է, գիտությունը, պրակտիկան եւ այն գիտակցումը, որ աշխարհը գոյություն ունի, մեզնից անկախ եւ մենք կարող ենք ուսումնասիրել այն եւ իմանալով օրինաչափությունները օգտագործել դրանք մեր ամբողջ հասարակության օգտին։ Հավանեցիք տեսանյութը, ուրեմն կիսվեք ձեր էջերում։ Մինչ հանդիպում։